Ահազանգից մոտ 2 ամիս անց Այգեզարդում բան չի փոխվել։ Ռելի հանդիպումա ճանապարհին ու ոչ միայն առավոտյան 3-ը։ Թափառողշները նույնքան շատ են, նույնքան կատաղած։ Համայնքային իշխանությունն ասել է 5 միլիոն դրամ են հատկացրել լուրջ կզբաղվեն, մինչ այդ որոշ բաներ արել են։ Ինչ որոշ բաներ։ Եթե օրինակ Քրիստինան ամեն առավոտ ստիպված է հայրիկին արթնացնել, որ տնից կանգ առ 300 մետրը ավտոմեքենայով անցնի, կատաղած շների բաժին չդառնա։ Ու հայրիկիս քնի հաշվի, ինչը իրականում ինձ շատ տխրեցնում է, ու իրանք մեկը չեն, երկուսը չեն, երևի 2 տասնյակ, երևի հոլովակի մեջ երևում է, էլի։ Ու ոչ միայն այդ իմ համար անհանգստացնող երևույթ, այլ բոլոր երևի մայրիկներին, որովհետև բոլորը 8-ից 8-ին երեխաների ճանապարհում են դպրոց։ Այգեզարցիների վախը հազարապատկում են պնդումները, որ շան կծելու հետևանքով 44-ամյա բազմազավակ կին է մահացել։ Սուրեն ավանում էլ թափառողշները ընկել էին երեխայի հետևից, 7-ամյա վախեցած տղան վազել էր, սայթաքել, գլուխը հարվածել ճանապարհի եզրաքարին, մահացել։ Ոստիկան ճանապարհանի բաժինը անձանգված քաղաքացին հայտնել է, որ թափառողշները կծրեն իր ոտքը։ Ըստ ոստիկանության վիճակագրության 2022 թվականին մարդկանց վրա շների հարձակման 133 դեպք է գրանցվել, 2023-ին 134, 2024-ին 5 դեպք։ Իշխանությունները, պետական գերատեսչությունների ներկայացուցիչները թերանում են իրենց աշխատանքում, արդյունքում մարդն ու կենդանին մնում են դեմ առ դեմ և յուրաքանչյուրը խնդիրը փորձում է լուծել ըստ իր պատկերացրածի։ Շները կծում են մարդկանց կատաղության, վախի հետևանք հիվանդությունների պատճառ դառնում։ Մարդիկ հաշվեհարդար են տեսնում, կրակում, տանջելով սպանում չորքոտանիներին։ Իսկ սպանդի հաճախ նաև անվնաս թափառող կենդանիներն են ենթարկվում, ասում են խորհրդարանական քննարկման մասնակիցները։ Քննարկումը Հայաստան խմբակցության պատգամավոր Արեք Նազմանուկյանի նախաձեռնությամբ է հրավիրվել, որ հասկանան, ի վերջո ինչպես լուծել խնդիրը։ Լուծման տարբերակները բազմաթիվ են, մասնավորապես թափառող կենդանիների համար կացարանների կառուցումը, նրանց ստերջացումը, պատվաստումը, վիրավոր և հիվանդ կենդանիների բուժումը։ Եթե Երևանում կենդանիների խնամքի կենտրոն ՀՈԱԿ կա, որի աշխատանքից կենդանասերներն առանձնապես գոհ չեն, ինչի համար եք տանում շան ծագերի։ Մարզերում այդ ՀՈԱԿ-ն էլ չկա, ստերջացման ինչ-որ ծրագրեր են իրականացվում, կենդանասերների խոսքով վայ ծրագրեր։ Թափառող կենդանիների ստերջացում։ Փող ոստիկանապետի տվյալներն են։ Կոտայքում, Լոռիում մի ժամանակ են ստերջացրել թափառող կենդանիներին։ Սյունիքում, Գեղարքունիքում, Վայոցձորում կարելի ասել չգիտեն, թե դա ինչ բան է։ Շիրակում, Արագածոտնում, Արմավիրում, Տավուշում անում են, բայց միայն մարզ կենտրոններում։ Արարատի մարզում վերջին անգամ թափառող կենդանու ստերջացրել են անցյալ տարվա փետրվարին։ Ինչու ես վախենում, ագրեսիվ են իրենք։ Այգեզարդը Արարատի մարզում է, Այգեզարդում չեն զգում, որ մարզում ստերջացման կենտրոն կա ու այն աշխատում է, անվտանգ դարձնում թափառող կենդանուն, բուժում, կատաղության դեմ պատվաստում։ Ինքը համայնքը կարող է առանձին ծրագիր ներկայացնել պետությանը և բյուջեից ըստ իրենց ներկայացրած ծրագրի գումարը կտրամադրվի և կարող են և վետ կլինիկա բացել և խնամքի կենտրոն և անել մշտական ստերջացման ծրագիր։ Խնդրի լուծումը առաջին հերթին պետության ձեռքին է, ասում է կենդանիների պաշտպանը։ Համայնքապետարաններն իրավունք չունեն ասելու, մեր գործը չէ, հենց իրենց գործն է, պետությունը մարդուն ու նրան ամենահավատարիմ կենդանուն իրար դեմ չպետք է հանի։ Մեր բոլորիս ցանկությունը դա է, որ հարցը երկու կողմանի կարգավորում ստանա։ Կենդանիների պաշտպանները պատրաստ են ծրագրեր ներկայացնել, անվճար խորհուրդներ տալ, հուսով են պետական այրերը ընդառաջ կգան։ Կենդանիների խնամքի կենտրոնների մասին ինչ ասես, որ չեն ասում, այդ թվում, որ ստեղծվել են փող լվանալու համար։ Արփիս Քեսյան, Աշոտ Մնոյան, Արմենապրեսյան, Հայլուր։